Factor TV հարցազրույցը Օրբելի կենտրոնի վերլուծաբան վրացագետ Ջոնի Մելիքյանի հետ։ Պարոն Մելիքյան հարավային Ռուսիայի ղեկավար Անատոլիի Բիբիլովը հայտարարել է, որ Ցխինվալն իրավական գործընթաց է սկսելու Ռուսաստանի կազմում ներառվելու համար։ Ընդ որում բավական կարճ ժամանակ է նշվում ապրիլի 10-ի նախագահական ընտրություններից հետո։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունը։ Այս ամենը ցույց է տալիս, որ հարավային Ռուսիայում կա մտահոգություն, այսպես կոչված երկրորդ ճակատի հետ կապված, չնայած առ այսօր Վրաստանի իշխանությունները աջակցելով պաշտոնական Կիևին, որևէ ձևով նույնիսկ ակնարկ չեն արել դիվանագիտությունից դուրս տարածքային ամբողջականության հարց լուծելու։ Այս պարագայում իմ կարծիքով իրենք փորձում են տարածաշրջանի համար ոչ այնքան դյուրին և անվտանգ ժամանակաշրջանում իրենց հարցերը լուծել։ Առաջին անգամ չէ, եթե հանրաքվեն իրականացնեն, երրորդը կլինի, բայց ցույց է տալիս, որ շատ դեկլարատիվ է այդ հայտարարությունը։ Ինչու եմ ասում, եթե լինի, դուք էլ շեշտեցիք, որ նախագահական ընտրություններն են առջևում և այս ամենը կարող է նաև նախագահական ընտրարշավի տար լինել, որտեղ ցույց է տրվում, որ իրենք ի վերջո ցանկություն ունեն միավորվել հյուսիսային Օսիայի հետ։ Այստեղ անելիք ունի նաև Թբիլիսին, կարիք կա, որ իշխանությունները շարունակեն բարձրաձայնել, որ կոնֆլիկտի կամ տարածքային ամբողջականության հարցի լուծման շուրջ իրենց մոտեցումը միայն ու միայն դիվանագիտական միջոցով է և իրենք չեն պատրաստվում ուժ կիրառել ի տարբերություն Ադրբեջանի։ Չենք կարող չանդրադառնալ մեզ համար կենսական խնդիրներին։ Ադրբեջանն ակտիվացրել է սադրանքներն Արցախում։ Բոլորն են ծանոթ ստեղծված իրավիճակին։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում հայտարարել է, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ նոր սադրանքների և հարձակումների նպատակ ունի, մինչև ուր կարող է գնալ Ադրբեջանը։ Ամեն ինչ հնարավոր է սпасել Ադրբեջանից, քանի որ իրենք պատերազմի արդյունքներից այնքան էլ գոհ չեն։ Իրենք գոհ չեն, որ կան ռուս խաղապահներ եւ ամենքեր փորձելու են եւ հայ-ռուսական հարաբերությունները բարդացնել եւ ճգնաժամային իրավիճակ ստեղծել եւ առհասարակ տեղում բնակչության համար այնպիսի պայմաններ ստեղծել, որպեսի նաեւ այս ուղությամբ որոշ ժամանակ ստանան Արցախի հողը առանց մարդկանց։ Ուստի այս հարցի շուրջ մտահոգությունները տեղին են եւ այս ուղությամբ պետք է աշխատանք լինի եւ տեղում եւ մեր միջազգային հարաբերություններում։ Դիվանագիտական տարբեր լծակներով հետաքրքիր կլինի առաջիկա այցը Բրյուսել, տեսնենք ինչ արդյունքներ կլինեն, բայց այս փուլում շատ կարևոր է, որ մենք նաև հնչեցնենք այն, ինչին սպասում է Արցախցին, որ իրենց կարգավիճակի մասին խոսում են, այդ հարցը փակ չէ։ Ֆակտոր TV-ի հարցազրույցը քաղաքագետ Արմեն Վարդանյանի հետ։ Արցախում ռուս խաղապահներ են։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք պահում խաղաղությունն Արցախում և ինչպես են պաշտպանում այդ կարգը, որը պետք է ապահովվեր նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Եթե Ռուսաստանի ջախջախման կամ ազդեցության թուլացման սցենարն է իրականացվում, նշանակում է Ադրբեջանն այլևս ոչ թե մեկ բարձունքի համար է պայքարելու, այլև մինչև Ստեփանակերտ է ձգտելու։ Սա հնարավոր է բեկանել, թե պետք է հույս դնել, որ ռուսները այնուամենայնիվ կմնան Արցախում։ Եթե խոսքը մեր անվտանգության մասին է, ապա պետք է բոլոր հնարավոր սցենարներին պատրաստ լինենք։ Անցած դարի ընթացքում երկու անգամ ռուս զինվորները հեռացան Հայաստանից, մեզ թողնելով անվտանգային լուրջ խնդրի առաջ։ Դրա համար մենք հույսներս մեզ վրա պետք է դնենք, արդիականացնենք մեր բանակը։ Ով պետք է մեզ օգնի, մենք չենք կարող գերժամանակակից զենքեր արտադրել, մենք ՌԴ դաշնակիցն ենք։ ՌԴ-ն Արցախում լավ թե վատ կայուն իրավիճակ է պահում արևմուտքն, էլ ասում է, դուք հապկ անդամ եք և եթե ձեզ զինատեսակներ տանք, հնարավոր է դրանք հայտնվեն ՌԴ-ի ձեռքում։ Ռուսաստանը հայտնվում է պատժամիջոցների տակ և հնարավորությունները նվազում են։ Երկու ուղությամբ պետք է աշխատենք, առաջինը զարգացնենք սեփական ռազմարդյունաբերությունը, դրա համար ունենք գիտական ներուժ։ Երկրորդ զուգահեռ պետք է գնումներ կատարենք, իշխանությունը պետք է գոտիները ձգի, անիմաստ ծախսերը քչացնի և ռազմական տեխնիկա գնի։ Արևմուտքը Ադրբեջանի Ջանին էլ զենք չի վաճառում, բայց զարթուղի ճանապարներով գնել են որոշ զինատեսակներ։ Համաձայն չեք, որ ներկայում միջազգային անվտանգությունը միայն զենքը չէ, բանակները չեն, որ ապահովում են, չնայած դա առաջնային գործոնն է, նաև շահերի համադրումն է կարևոր։ Միանշանակ այո։ Ինչ եք կարծում, արևմուտքին ձեռնտու է, որ Հայաստանը չկորցնի Արցախը։ Ռուսաստանին ձեռնտու է, որ Արցախը չլինի ադրբեջանական, երևի թե այս տիրույթում պետք է մեր անվտանգային խնդիրները դիտարկենք։ Կարծում եմ, եւ արևմուտքին, եւ Ռուսաստանին պետք չէ, որ Հայաստանը վերջնականապես կորցնի Արցախը վերջին ամիսներին, եւ Հայաստանում ԱՄՆ դեսպանը եւ Ֆրանսիայի դեսպանը եւ ԵՄ-ի մի շարք այլ երկրների դեսպաններ հայտարարեցին, որ Արցախի հակամարտությունը դեռ չի լուծվել, կարգավիճակի հարցը պետք է քննարկվի։
Նաև ռդնչի ցանկանում, բայց այլ համատեքստում Ռուսաստանին պետք է իր խաղաղապահներին ամեն գնով տեղակայել Արցախում, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի վրա ճնշման գործիքներ ունենան։ Հիմա եթե Հայաստանն այնպիսի քայլեր անի, որոնք իր շահերից չեն բխում, կարող է Արցախում ադրբեջանցիների ձեռքով մեզ պատժեն, եւ հակառակը, եթե Ադրբեջանն անի այնպիսի քայլեր, որոնք Կրեմլի սրտով չեն, մեզ որպես մահակ օգտագործի։ Ապրիլի 6-ին Բրյուսելում պետք է հանդիպեն Փաշինյանն ու Ալիևը, արդյոք Հայաստանը կստորագրի խաղաղության համաձայնագիրը։ Հայաստանը չի ստորագրելու, ես դրանում վստահ եմ, այլ ժամանակ է ձգձգելու և վերջում այդ առաջարկությունները նետելու է աղբարկղը։ Ադրբեջանը լայնամասշտաբ պատերազմի սպառնալիքով Ռուսաստանի Դաշնությանն ասում է. «Նոր ճակատ կբացեմ, եթե կուլ չտակ Արցախում սադրանքը»։ Ստյոպա Սաֆարյան. Ադրբեջանը լայնամասշտաբ պատերազմի սպառնալիքով Ռուսաստանին առաջարկում է երկու տարբերակ. կամ նրան լայնամասշտաբ պատերազմի մեջ կներքաշի քարագլխի դիրքերից իրեն հեռացնելու պարագայում, կամ էլ Մոսկվան պիտի համակերպվի փառուխ գյուղի նվազագույնը պատանդային իրավիճակին, առավելագույնը դրա հայաթափման հետ։ Ֆակտոր TV-ի հարցազրույցում ադրբեջանական վերջին սադրանքները այսպես է գնահատում միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր Ստյոպա Սաֆարյանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն այսօր կենտրոնական հրամանատարական կետում անցկացրած խորհրդակցությունում հրահանգել է հրամանատարներին և սպայակազմին պատրաստ լինել ցանկացած պահի օգտագործելու ժամանակակից զենք, տեխնիկա և այլ զինատեսակներ։ Քննարկվել է նաև Լեռնային Ղարաբաղում իրադրությունը Ստյոպա Սաֆարյանի գնահատմամբ Ուկրաինայի դեմ ռուսական պատերազմի հիմնավորումները, նաև Ադրբեջանի ղեկավարությունն է փորձում կիրառել։ Ալիևը գտնում է, եթե Պուտինը կարող է իրեն թույլ տալ ապա ռազմականացնել և քաղաքական կապիտուլյացիա առաջարկել Ուկրաինային, ապա ինչու ինքը նույն բանը չի կարող անել Հայաստանի նկատմամբ։ Ինչու պիտի Ռուսաստանի Դաշնությունը դա թույլատրված լինի, իսկ իրեն ոչ։ Քաղաքագետը Հայաստանին կապիտուլյացիայի պարտադրանքի փորձ է համարում ադրբեջանական 5 առաջարկները, որոնց պատասխանելով հանդերձ Հայաստանը բանակցելուն միջնորդելու հարցով դիմել է Մինսկի խմբի համանախագահությանը։ Այդ քայլից հետո Ադրբեջանը սկսեց սադրանքները Արցախում ոչ միայն գազատարը փակելով, այլև խրամորդ և փառուխ գյուղերի ուղղությամբ ռազմական սադրանքների գնալով։ Նյութի աղբյուր ֆակտոր է ԵՄ։ Միանամեսդ հարցեմ ուզում տալ մեր հայ հասարակությանը։ Խոսքս չի վերաբերվում ծանր հանցանք գործած հանցագործներին, օրինակ սպանություն, մանկապղծություն, դավաճանություն և այլն, այլ թեթև կամ միջին կարգի հանցագործներին է վերաբերվում։ Եթե ինչ-որ մեկին փաստացի դատելով, օրինակ 10 տարի, պետությունը մեր բոլորիս հարկերից միջոցներ պետք է հատկացնի այդ մարդկանց, տարիների վերապահովի հագուստով, սննդով, կացարանով և այլն, որոնցից էլ կալանքի ընթացքում որպես քաղաքացի և որպես հարկատու բացարձակ ոչ մի ակնկալիք չկա, այսինքն այդ մարդիկ պետությանը վնաստալուց բացի ոչինչ չեն կարող անել, թե գերադասելի է մարդուն ազատ արձակել, ըստ գործած և վնաս հասցրած հանցանքի համապատասխան տուգանք նշանակել, և դեռ մի բան էլ, 10 տարի կալանատանա ապրելու ընթացքում տվյալ անձի համար բարեկեցիկ կյանքի պարտականությունից ազատվել։ Առաջին տարբերակի դեպքում չեմ բացառում կալանատների լեպլեցուն լինելը, քանզի շատերն են եղել կոռուպցիայի մեջ թաթախված, իսկ երկրորդ տարբերակի դեպքում մարդը գտնվելով ազատության մեջ կրմետույժ և տուգանք, և այդ գումարները